Պարոն Կարապետյան, Պարոն Կարապետյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, թե օլիգարխիական բարեգործություն ու թալան է ձեր ուժի կողմից աջակցություն այն համայնքներում, որտեղ ուժեղ Հայաստանը հաղթել է եւ հայտարարել է, որ հասցնելու է այն վիճակին, որ ձեզ զրկի բարեգործություն անելու հնարավորությունից, ինչպես կմեկնաբանեք Փաշինյանի այս հայտարարությունը։ Հաշվի առնելով Ծառուկյանի հետ այս ընթացքում ինչ է կատարվում։ Ահա։ Ես բարեգործություն արել եմ, երբ Նիկոլ Փաշինյանը դեռ ծնված չէր, այսինքն մի $1500 բիզնես ուներ ու սեղաների տակով սենց վազվզում էր, այս կողմեն կողմ իրեն հովանավորներ էր ման գալիս, արել եմ, անում եմ և անելու եմ, որտև ես դա անում եմ Հայաստանի համար, հայ ժողովրդի համար և ամբողջ հայության համար և ոչ ոք չի կարող ինձ զրկել այդ ցանկություններից։ Պարոն Կարապետյան, բայց չեք համարում, որ դա սպառնալիք է եւ գուցե ձեր մյուս բիզնեսներն էլ, ինչպես օրինակ Գագիկ Ծառուկյանի բիզնեսները հերթով հանձնում են պետությանը եւ իրենց կողմից կառավարիչներ, ղեկավարներ նշանակում։ Դե թող մի քիչ կառավարեն, մարդիկ չտես, գյորմամի ժողովուրդ են, ուզում են մի բան կառավարեն իրենց կյանքում, հիմա տալիս ենք, թող կառավարեն։ Տեսնենք, ինչ եք թողեն, քարին եսա չեն թողի, իրենք հնարություն ունեին, նորից եմ ասում, Հրազդանի ցեմենտը արդեն քանի տարի իրեն ձեռքում է, թող կառավարեն, հեսակ տեսնեք, ինչ կանեն այդ ցեմենտի գործարանի հետ, կոնյակի գործարանի հետ։ Դա միջազգային ներդրողների համար սպառնալիք չի լինի եւ մտահոգություն չի։ Իրենց օրոք Հայաստանում գոյություն չի ունեցել միջազգային ներդրող։ Դա ընդամենը ինչ որ հայտարարություններ են անում, նախընտրական հայտարարություններ են, դուք լրագրողները կարող եք ուսումնասիրել 24 թվականին, 25 թվականին, 26 թվականի արդեն 6 ամիս անցավ։ Քանի հատ միջազգային ներդրող է եղել եւ ինչքան գումար են ներդրել։ Պարոն Կարապետյան, ձեր ուժը հայտարարում է, որ բազմաթիվ աջակցության ծրագրեր պետք է իրականացվեն այն վայրերում, որտեղ ձեր թիմը ամենաշատ քվեներն է ստացել։ Ուզում եմ հասկանալ, սա ինչ է նշանակում։ Արդյոք Հայաստանը սահմանափակում է ձեր ուժի համար այն վայրերում, որտեղ որ դուք ամենաշատ ձայներն եք հավաքել։ Ոչ, մենք ասել ենք, մենք սկսում ենք այդ վայրերից եւ դա լինելու է շարունակական։ Բայց մենք առաջին հերթին անում ենք այն վայրերում, որտեղ մարդիկ մեզ վստահել են եւ տվել են իրենց քվեն։ Պարոն Կարապետյան, մի քանի հարց ունեմ, Ինչ ես կներեք, էլի ազգային ժողովում արդեն ելույթ, դուք որտեղ տվեցիք ձեր հարցը։ Ես հարց չեմ տվել դեռ։ Ելույթներն արդեն մեկնարկել են, հստակ շրջան սկսվել է, հասցրել եք տպավորություններով կիսվել թիմում, քննարկել եւ մի հարց էլ ամենաթեժ քննարկումներից մեկը Հայփոստին էր վերաբերում, երբ Նարեկ Կարապետյանը հայտարարեց, որ պետականացումից հետո 0 դրամ դիվիդենդ է պետությանը վճարել եւ վնասով է աշխատել։ Ինչու է այս process-ը շարունակվում։ Ես չեմ ուզում անդրադառնամ Հայփոստին, եթե ավելի հետաքրքիր հարցեր կլինեն, պատասխանեմ, որտեղ Պարոն Կարապետյան, մարդու կինը աշխատում է Հայփոստում, ինչ բնութագրեմ կինը լավ է աշխատում թե վատ։ Պարոն Կարապետյան, մոտ 2 ամիս առաջ դուք հայտարարեցիք Եթե ինքը աշխատեր, անպայման կմտագրեի։ Պարոն Կարապետյանի, մոտ 2 ամիս առաջ դուք ընտրություններից հետո հայտարարեցիք կոնսոլիդացիա սկսելու մասին, քաղաքական ուժերի հետ համախմբվելու գործընթաց նախաձեռնելու մասին, նաև առաջարկում եք, որ կամերաների առաջ բաց նստեք, քննարկեք, խոսեք, հիմա դուք ունեք այդ հնարավորությունը, խնդրում եմ ասեք, ձեր այդ գործընթացը ինչ փուլում է, արդյոք մեկ հանդիպում եղել է եւ ինչ էր, խնդրում եմ կմանրամասնեք, որ ուժերի հետ եք հանդիպել։ Չեմ կարող մանրամասնել, որ ուժերի հետ եւ համարյա ամեն շաբաթ, գլխավոր ուժերի հետ եղել են։ Ռոբերտ Քոչարյան, Գագիկ Ծառուկյան։ Գլխավոր ուժերի հետ չեմ ուզում կոնկրետացնեմ։ Առաջին դեմքերի հետ եք հանդիպել։ Լավ, պատմեք ինչ է եղել։ Առաջին դեմքերից մարդիկ հիմա կալանավայրերում են, դրա համար հանդիպում ենք այն մարդկանց հետ, ովքեր դեռ կալանավորված չեն։ Ինչ եք քննարկել, պատմեք։ Ինչքան, եթե հնարավոր է, որքան հնարավոր է, ինչից եք խոսել, ինչ հեռանկարներ։ Քննարկում ենք մեր պայքարի ճանապարհը։ Եվ որոնք են ճանապարհները, կարծես թե Հակոբի մտավ հարցի, երբ ընդդիմադիրները մանդատները վերցրին, գնացին խորհրդարան,
բնականon Այս ընդդիմադիրները մանդատները վերցրեցին, գնացին խորհրդարան, որպեսզի պայքարի մաս կազմեն։ Դրսում մենք մեր ձևով պայքարելու ենք։ Օրինակ Ռոբերտ Քոչարյանի հետ արդեն հանդիպել եք, խոսել Ռոբերտ եք։ Քոչարյանի հետ չեմ խոսել։ Լավ, ձեր կարծիքով Չեմ հանդիպել։ Դաշինքից հասկանալի է։ Անպայման։ Եվ կասեք օրինակ թեժ աշնան եք սպասում, ինչ եք անում։ Ի վերջո մի քիչ տեսեք, դուք երբ եք օրինակ ակտիվանալու, ինչ եք անելու։ Աշուն, գարունով սահմանափակենք։ Երբ կգա օրը, ես ասել եմ, մենք ասենք մեր լուրջ խոսքը։ Ես հասկանում եմ, որ դուք բոլորդ հոգնել եք, զզրել եք այս իշխանություններից, ուզում եք մեկ օր շուտ ճանապարհենք իրենց, մենք էլ ենք արդեն հոգնել ու զզրել, բայց մենք ամեն ինչ անում ենք օրինական ճանապարհով։ Դրա համար մենք չենք տանելու մեր երկիրը ցնցումների։ Պարոն Կարապետյան, օրինակ դուք մինչև էտել ասում եք ապագա վարչապետ։ Ձեզ գաղտնիք ասեմ։ Ահա, պարոն Կարապետյան, դուք մինչև էտել ասում էիք հաջորդ վարչապետն եք լինելու, չգիտեմ, գուցե դա նախընտրական տրյուգ էր, գուցե դուք էլ համոզված չէիք, ուղղակի ասում էիք։ Հիմա էլ ասում եք, որ մի անգամ կլինի, վերջնական կլինի։ Այսպես մի քիչ կասկածի տեղիք է տալիս, որ Հիմա դուք գիտեք ինչ, դրա համար մենք անում ենք ամեն ինչ։ Ես ձեզ ասել եմ, ամեն ինչ։ Նկատի ունեք այն Դուք նույնիսկ չեք պատկերացնում, չէ, ամեն ինչ։ Ինչը որ օրինական ճանապարհով կարող է հեռացնել այս իշխանությանը, մենք ամեն ինչ անում ենք, բայց ես ձեզ արդեն մի անգամ բացատրել եմ։ Սա մարդ չի, սա մեխանիզմ է։ Ում նկատի ունեք։ Մեր դեմ այս իշխանությանը։ Մենք պետք է քանդենք այս մեխանիզմը, որպեսզի վերջնական հաղթանակ տանենք։ Իսկ մեխանիզմը շատ դժվար է քանդել, որովհետև այդ մեխանիզմը ստեղծել են շատ լուրջ պետություններ, Որ պետությունները, ինչ շատ նկատի լուրջ ունեք։ պետություններ, դե ոչ բարեկամ պետություններ։ Դրա համար քանդելը համ դժվար է, համ ժամանակ է Ինչ նկատի ունեք, ով է ստեղծել։ Մարդիկ դուրս ստեղծել եկան են, որ փողոց, մեր- եղավ հեղափոխություն։ Դուք ինչ ստեղծել են, կասկածներ որ ունեք, մեր- ով է ստեղծել։ Երկիրը տանեն կործանման։ Դուք ում եք, դուք Ադրբեջանին եք ակնարկում, ինչ եք Դե անում։ ինձ մա դուք կհասկանաք։ Չէ, պարոն Կարապետյան, մի քիչ Ոչ բացասեք, միայն հա։ Ադրբեջանին, ոչ միայն։ Լավ, դուք եք տանեն նրան, որ եւ դուք վերջնական պայքարի դուր գաք, ձեր կողքին շատ քիչ որ մարդիկ կան։ Երևի նկատի ունի իշխանության, օրինակ ընդդիմության մարշվելու գործընթաց Եթե լինի։ այդպես լինի, ուրեմն դուք եք դժվելու, հայ ժողովուրդն է Դուք չեք դժվելու։ Դուք տուժելու։ պետք է երազեք, որ ես մնամ պայքարի մեջ։ Ում նկատի ունեք։ Հա? Դուք Ով պիտի բոլորը, երազի։ բոլորը, հայ Բայց ժողովուրդը։ ինչու պիտի երազեն, որ դուք մնաք Որ պայքարի սրանց մեջ։ հեռացնենք։ Որտեղ առանցին դուք սրանց չեք կարող հեռացնել։ Չէ, դուք խոստանում էիք ձեր ընտրողներին, որ հաջորդ իշխանությունն եք, հաջորդ վարչապետը ձեր թիմակիցները ձեզ պարոն վարչապետով էին համարյա դիմում։ Համարյա չէ, այնպես են դիմում։ Այո, այդպես են, դուք նիստեր եք հրավիրում եւ այլն, դա չեղավ։ Հիմա դուք ձեր ընտրողները Իսկ ինչ ինչը պիտի անեն, որ չեղավ։ ձեզ խնդրեն, դուք Ինչը կարողանաք չեղավ։ հեղափոխություն անել, Իսկ ինչ գիտեք չեղավ։ Հիմա եթե մեր ձայները մարդիկ գողանում են Չէ, ունենալով փաստա որ դուք իշխանություն։ հաջորդ վարչապետը չեք։ Այս պահի դրությամբ։ Ահա, լավ, Դեռ փաշ դուք չի, ռեսուրս սպասեք, ունեք մի քիչ ձեր սպասեք։ համախոհներին ռեսուրս փողոց ունենք, անելու, թե դուք դա բացառում եք, այդ ճանապարհը չեք դիտարկում, ավելի Ես ուրիշ։ ասել եմ, մենք դա կանենք մեկ անգամ եւ վերջնական ու դա կանենք։ Իսկ ձեր քննարկումները ինչ են Երբ ցույց հասունանա։ տալիս ընդդիմադիրների հետ։ Ազգային ժողովի աշխատանքներին անդրադառնանք, ինչ սպասելիքներ ունենք։ Արդյունավետության մասին խոսում եմ խոսքը։ Եթե անկեղծ լինեմ, սկզբի օրերը խոստումնալից են, վստահ եմ լինելու է թեժ պայքար, բայց ինձ թվում է հետաքրքիր է։ Բայց արդյունքներ կան, որ ձեր թիմի ելույթները Մեր պատրաստված թիմի էին, ելույթները թույլ շատ էին, դուք օրինակ այդտեղ դիտարկումներ չունեք, Մեր որ լավ թիմի պատրաստված ելույթները խորհրդարան չեն գնացել որպես Շատ ընդդիմություն։ լավ պատրաստված են, դուք էլ դա շուտով տեսնեք։ Այսինքն գոհ եք այս պահի դրությամբ։ Այս պահի դրությամբ շատ Քոչարյանի գոհ թիմի եմ։ հետ Հայաստան թիմի հետ համագործակցում եք, օրինակ ազգային ժողովի նախագահի ընտրության հարցում տարբեր քայլեր արեցիք։ Իշխանությանը հեռացնելու հարցում մենք բոլորի հետ համագործակցել ենք, ում որ գնահատենք անկեղծ են իրենց նկատումների մեջ, մենք համագործակցել ենք, բայց կան շատ ուժեր, որոնք
իրեն ցույց են տալիս որպես ընդդիմադիր ուժեր, բայց համարվում են պրոքսի ուժեր։ Իսկ այդ բաց քննարկումները երբ են լինելու։ Առաջին նստաշրջանի ժամանակ ձեր թիմը երթման տեքստի երբ որ ընթերցում էին, որ քիչ կանգնեց, ինչ էր ցանկանում ցույց տալիս քայլով։ Ես չեմ նայել դա։ Մի բան էլ իսկ կամերաների առաջ, երբ որ դուք խոստանում եք, երբ որ հայտարարեցիք այդ գործընթացը սկսելու մասին համախմբման, ասացիք, որ նստենք, բաց խոսենք, երբ եք բաց խոսելու, մարդիկ տեսնեն ի վերջո ինչ եք խոսում եւ ինչ նոր քայլեր եք անում, որ հաջողության Եթե անկեղծ լինեմ, կան կուսակցություններ եւ կան կուսակցության ղեկավարներ, ովքեր ցանկություն չունեն։ Ես պատրաստ եմ ցանկացած օր, բայց կան խնդրանքներ, որ մենք խոսենք եւ մենք խոսում ենք։ Պարոն Կարապետյան, ձեր գործով երկու պաշտպաններ, վերջին հարցն վերջին տհաճ։ Ձեր գործով երկու պաշտպաններ, Արամ Արտևանյանը եւ Լիանա Գասպարյանը գնացին խորհրդան, չեք կարծում, որ իրավական առումով մի փոքր անպաշտպան կմնաք։ Չէ, ես իրավական առումով շատ ուժեղ պաշտպաններ ունեմ, բայց իրեն գնացին, որ այն մարդիկ իրենց գնահատեն որպես պաշտպաններ եւ հետագայում օգտվեն իրենցից։ Մի հարց էլ պարոն Կարապետյան, ու վերջ։ Մի հարց էլ Ես եմ առաջարկում։ Մի հարց էլ տեսեք, իսկ Ռուսաստանը որ գնալով ավելի խստացնում է, բայց առաջարկում ես։ արտահանման հարցերը գնալով ավելի դժվարանում են, արգելում է, դա ձեր ընդդիմադիրների պլանների ջրաղացին ջուր է լցնում, այսինքն ձեր օգտին է, դուք սպասում եք, որ ամեն ինչ կծայրահեղ դա վնաս է տալիս։ Ինչու՞ է վնաս Դա տալիս։ օգուտ է տալիս Փաշինյանին, որովհետև իր սկզբունքների ուղղությամբ է դա, ինչ կան աղքատացրի մեր ժողովրդին, մեր գյուղացիներին, այնքան հեշտ կառավարի, չեք հասկանում։ Ռուսաստանի քայլերը ընդդեմ գործարարների ընդդիմության չեն օգնելու, որպես այդ բացարձակ։ Իսկ ինչով են մեզ օգնում։ Ավելի մոբիլիզացվի մարդիկ փողոց դուրս գան։ Գուցե ձեր հույսը դա է օրինակ։ Այն մարդը ամեն օր եւ ցանկություն ունի, կարողանում է խոսել Ռուսաստանի նախագահի հետ եւ կարողանում է այդ հարցերը բարձրացնել։ Ինչի համար լուծում չի տալիս, դա թող գնահատի մեր ժողովուրդը։ Իսկ դու կարող եք լուծում տալ օրինակ, կարող եք խոսել, օգնել նրանց Եթե ես տնտեսվարողներին։ վարչապետ լինեմ, դա կանեմ շատ արագ։ Իսկ որպես ընդդիմադիր լիդեր Ընդդիմադիր լիդեր տանը նստած, իհարկե չունեմ այդ հնարավորությունը։ Իսկ ձեր հաշվարկներով Այս ժողովրդի համար հաշվարկանի ձեր պլաններով ձեր ծրագրերի դա պայմանավորված է լինելու շատ հանգամանքներից, քանի որ այս կառավարությունը չունի ընդունակություն, Հայաստանը կանգնեցին զարգացման ճանապարհին, ամեն օր ունենալու է ձախողումներ եւ մեր ժողովուրդը կտայի գնահատականը։ Դուք այդ ամեն ինչը մի մենակ մեզ հետ կապեք, ժողովուրդը պետք է գնահատի։ Այսինքն ինչքան վատ, այնքան ընդդիմության օգտին, իշխանություն այնքան վատ աշխատի։ Դե միշտ դա այդպես է։ Մեր հաշվարկը չի։ Դա ես չեմ ուզում իրենք վատ աշխատեն, բայց իրենք գենետիկորեն ընդունակ չեն լավ աշխատել։ Այսինքն մարդը կամ կարող է լավ աշխատել, կամ չի կարող։ Իրենք չեն կարող, 8 տարի չեն կարողացել։